Հարեպցեզ, Արեմտյան Հայաստանի պետական հերոստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Հունիսի 12-ին դեղի ունեցած Արեմտյան Հայաստանի խորհրդարանի լիակում առնստաշրջանը, հայքերի ներուժ ուդապույտ վերադարձի հարցը Գարմիր Խաչի միջազգային կոմիտեի լիարժեք ուշադրության ներքո է։ Արցախի հացի գյուղին մեջ վերսկսել են նոր ճրակի ձիգարուցման աշխատանքները։ Վիգեն Ալջեկյանը Բաքուի մեջ թադաբարտված է 20 դարվա ազատազրկման։ Մոսուլի մեջ հայտնաբերվել են Դաեշի Գոմես պաննվածներ ու զանգվածային քերեզմաններ։ Փածված է Երևան-Թավրիզ-Երևանոթային հաղորդակցությունը։ Արեմտյան Հայաստանի Ուրֆայի մեջ ոչնչացման վտանգի տակ գտնվող եղնիկները պաշտպանության տակ վերցված են։ Խաչատրյանի անվան միջազգային մրցույթին հաղթած է ճապոնացի Տրիժոր Թայչի Թեկուչին։ 2021 թվականի հունիսի 12-ին դեղի ունեցավ Արեմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի լիաքումար նիստը։ Նիստին ներկա էր Արեմտյան Հայաստանի Հանրապետության նախագահը, ազգային ժողովի նախագահ ու խորհրդարանի անդամները, Արեմտյան Հայաստանի Հանրապետության վարչապետ և կառավարության անդամները։ Արեմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամյանը հանդես եկավ ելույթով, ողջունելով և շնորհակալություն հայտնելով ներկաներուն կառավարության լիաքումար նիստին մասնակցելու համար։ Նշելով, որ ԱՆՏԻՊԻ քաղաքապետարանի ներկայացուցիչի հետ փանակցություններու արդյունքին առաջարկ ստացել է կազմակերպել մեծ քիտաժողով արցախյան պատերազմի և անոր հետևանքներու վերաբերյալ, ինչպես նաև մոտ ժամանակներս կքննարկեն քաղաքին մեծ ցեղասպանության զոհերուն նվիրված հուշաքարի դեղատրելու հարցը։ Այնուհետև խոսքը շարունակեց ազգային ժողովի նախագահ Լեոնարդո Բասմաջյանը, ներկայացնելով լիաքումար նիստի օրակարգը հետևյալ կետերով։ Լիաքումար նիստի հաշվետվություն Արեմտյան Հայաստանի Հանրապետության վարչապետի և արդակին գործոս նախարարի Լիդիա Մարգոսյանի գոմե։ Հաջորդ 6-ամսվա համար Արեմտյան Հայաստանի Հանրապետության կորձունեության մշակում, ընդրական օրենսգիրքի քննարկում։ Առաջին և երկրորդ կետերը ներկայացվեցան ըստ բացաճի, իսկ ընդրական օրենսգիրքի քննարկումը կշարունակե նաև հաջորդ նիստի ժամանակ։ Գարմիր Խաչի միջազգային կոմիտեի նախագահ Պետեր Մաուրերը պատասխաններ է Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանին Ադրբեջանի գոմե բահվող բոլոր հայ ռազմակերիներու և քաղաքացիական անձերու շուտապույտ վերադարձի վերաբերյալ նամակին։ Արմեն Պրեսին այս մասին հայտնաձե Հայաստանի Հանրապետության նախագահի աշխատակազմի հասարակայնության հետ կապերու վարչության են։ Գարմիր Խաչի միջազգային կոմիտեի նախագահը հավաստիացուցած է, որ Հայաստանի նախագահի գոմե բարձրացած հարցերը իր և իր ղեկավարած կազմակերպության լիարժեք ուշադրության ներքո են։ Նշելով, որ 1992 թվականին ի վեր Գարմիր Խաչի միջազգային կոմիտեն շարունակական կորձուն ներկայություն ունեցել է դարաձաշրջանին, Պետեր Մաուրերը մասնավորապես ասաց, որ 2020 թվականի սեպտեմբերին սկսած ռազմական գործողություններով առաջին օրեն գազմագերբությունը հանդես եկած է մարդասիրական օգնությամբ և պատրաստակամություն հայտնած է հետագա կորձունեությունը ձավալելու կորձին։ Պատերազմեն ետքացի գյուղի բոլոր բնակիչները վերադարձել են գյուղ, այս մասին Արցախ Պրեսի թղթակիցի հետ զրույցի ժամանակ ասաց է Հացի ամայնքի ղեկավար Սանդուր Սարգսյանը։ Անոր խոսքով բնակիչները սկսած են ապրիլ իրենց բնականոն կյանքով։ Պատերազմեն ետք դպրոցը վերապացվել է 2020 թվականի դեկտեմբերի 1-ին, այստեղ կհաջողի 13 աշակերտ, մանկաբարձ թերչունինք, ունինք բուժգետ, ակումբ, հանդիսություններու սրահ, որոնք կգտնվին լավ վիճակով։ Համայնքապետարանի շենը ևս կգտնվի նորմալ վիճակով։ Գյուղը գազաֆիկացված է ապահովված էլեկտրաէներգիայով, ունինք ջուրի խնդիր։ Մինչ պատերազմը համայնքին մեջ նոր ճրակի ձիգարուցման աշխատանքներ կատարված են։ Պատերազմեն ետք այդ աշխատանքները վերսկսել են և ընթացքի մեջ են, տեղեկացուցած է համայնքապետը։ Պատերազմի պատճառով գյուղը բարեփախտաբար վնասներ չգրաց։ Բնակչության հիմնական զբաղվածությունը անասնապահությունն ու հողագործությունն է։ Սարգսյանը նշած է, որ գյուղի երիտասարդները միտում չունին հեռանալու գյուղեն, անոնք կշարունակեն ապրիլ ու արարել սեպական հողի վրա շենացնել ու զարգացնել հացին։ Բաքուի թատարանը 20 տարվա ազատազրկման թատաբարտեր է լիբանանահայ Վիգեն Ալջեկյանին վարձկանության ու ահապեկչության մեղադրանքներով։ Ըստ մեղադրականի, դարակիր հայ ու պատերազմերը Ադրբեջանի դեմ տրամական վարձադրության թիմած։ Հարազատները մինչդեռ կհայտարարեն, որ Ալջեկյանը վաղուց Բեյրութ են տեղափոխված էր Արցախ մշտական բնակության։ Վիգեն Ալջեկյանը ազատազրկվել էր նոյեմբերի 9-ի համաձայնագիրն ետք Շուշիի մերձակայքին երբ փորձած էր այնտեղ մնացած իրենց անձնական իրերը դարհանել։ Իրաքի Մոսուլ նահանգին մեջ հայտնաբերված է երկու զանգվածային քերեզման, որտեղ ամփոփված եղել են մոտ 500 զոհի մարմին։ Ինչպես նշված է, զոհերը սպաննվել են Դահեժ ահապեկչական գազմագերբության անդամներու գոմե, որոնք հրավված էին քաղաքը 2014 թվականին։ 2018-ի նոյեմբերի 5-ին Մագի գոմե հրապարակված զեկույցին նշված է, որ Իրաքի նախկին ժամանակ Դաեշի գոմե քրաված տարածքներուն առկա են ավելի քան 200 զանգվածային քերեզմաններ, որտեղ ամփոփված են հազարավոր զոհերու աճույններ։
Հիշեցնենք, որ Դաեշ-ի ապեկչական գազմագերբությունը 2014-ին գրաված էր Իրաքի Մոսուլ, Սալահադդին և Անբար նահանգների ամբողջությամբ և Դիալայ, Քերկուկի նահանգներու որոշ հատվածները։ Որոշ ժամանակի հետ այդ շրջանները ետվերցված են ահապեգիչներեն։ Մայիսի 25-ին նախարարի պաշտոնակատար Վահան Քերոբյանն ու Իրանի Իսլամական Հանրապետության ճանապարհներու և քաղաքաշինության նախարար Մոհամմադ Իսլամին ըստորագրեցին փոխընդմման հուշակիր, համաձայն որու պետք է իրականացվին աշխատանքներ Հայաստանի և Իրանի միջև նոր ուղիղ չվերթներու գործարգման ուղղությամբ։ Արդեն գործ է Երևան, Թավրիզ, Երևան օդային հաղորդակցությունը շաբաթի 2 անգամ հաջողականությամբ։ Այս կհեշտացնե քաղաքացիներու դեղափոխումը և լրացուցիչ խթանգը անտիսանալ զբոսաշրջության ոլորտի աշխուժանալու համար։ Գրաված Արեմտյան Հայաստանի Ուրֆա նահանգին մեջ քյուղատնտեսական ծերնարգություններու գլխավոր վարչության ընկից Ժելան Փնար քյուղատնտեսական ծերնարգության մեջ ոչնչացման վտանգի դակ գտնվող եղնիկները վերցուցած են պաշտպանության դակ, որու շնորհիվ անոնսիվ ամեն դարի գավելնա։ Բռնազավթված Ուրֆան ներկայիս Թուրքիայի այն քաղաքներու շարքին է, որտեղ գտնվին գազելներու մեծ մասը։ Այս նրբիրան գենթանիները կկարողանան գոյատևել աշխարհի փոքրատիվ տարածքներում։ Գազելները պաշտպանության տակ վերցված են 1977 թվականին բնական միջավայրի պայմաններով վատարացման և ոչնչացման վտանգի պատճառով։ Ձերնարգության մեջ ստեղծվել է 850 դեկար բնական տարածք, որտեղ սկսել են ավելցնել պահպանության տակ վերցված 23 գազելներու քանակը։ Գազելներու թիվը հասել է 668-ի, կակնկալվի, որ այս տարի ծնունդներու շնորհիվ կմոտենա 1000-ին։ Հունիսի 12-ին ամփոփված են թրիժորություն մասնակցությամբ անցկացվող Խաչատրյանի անվան 17-րդ միջազգային մրցույթի արդյունքները։ Մրցույթի հաղթող ճանաչված է ճապոնյան ներկայացնող թրիժոր Թայչի Թեկուչին։ Ժյուրիի որոշմամբ երկրորդ մրցանակին արժանացել է Հու Գուանջինը, երրորդ մրցանակը շնորհվել է Էլիաս Բրաունին, չորրորդ տեղն է Իեն Նիթերհոֆերը։ Առաջին մրցանակիրը արժանացել է $10,000 համարժեք դրամիչափով բարքևի, ինչպես նաև հարաճիգա երկու համերգա շրջաններու ընթացքին անոր հնարավորություն կդրվի երկու համերգով հանդիսանալ Հայաստանի մեջ։ Թայչի Թեկուչին մրցանակապաշխութենեն ետքնշեց, որ երջանիկ է հաղթանակի համար։ Անշնորհակալություն հայտնեց բոլորին, պրոֆեսիոնալ ժյուրիին, իր ընկերներ թարցած մրցույթի մասնակիցներուն, գազմագերբիչներուն, նվագախումբին, որու երաժիշները շատ պատմած են Արամ Խաչատրյանի մասին։ Թեկուչին մրցույթի փակման գալա ամերիկի ընթացքին ներկայացուց հատված Խաչատրյանի թիվ 2 սիմֆոնիայի են։ Ի դեպ, Խաչատրյանի դունդանկարանը հնարավորություն տվածի առաջին մրցանագրին փակման գալա ամերիկի ընթացքին հանդես գալու Խաչատրյանի թրիժորական փայտիկով։ Այսօրվա համար նախատեսած ենք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք քանցասար օրկեստրի ստեղծագործությունը։Սարովագյան ողջական դարբերակը ներկայացված է Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայ Քեչեն։ Մնացեք խաղաղությամբ։